Լավ հիշում եմ մի անգամ, երբ նոր էի երգի թատրոնում ու եւ համերգներ էին շատ հաճախ, այնտեղ հետնաբեմում փոքրիկ սենյակ կա, դե փոքրիկ դահլիճ է մերը, 100 տեղանոց, բոլորը իրար տեսնում են եւ այդպես աշխատելն ավելի դժվար է, քան մեծ դահլիճում, երբ դու հեռու ես բեմի վրա, այսպես վերևից, չէ, այստեղ ոնց որ ավելի դժվար էր։ Ու լավ հիշում եմ, ես ասացի, որ ասեք, որ ես Ավշար գյուղից եմ։ Հավատացեք, այն ժամանակ մի քիչ այլ կերպ էր ընդունվում, մի քիչ ծիծաղում էին, վերևից էին նայում։ Հիմա ա որ դե փոքրիկ երկիր ախր, էդ էլ ճիշտ չի, ստեղացի, այնտեղացի, դրա համար էր էս օրին ենք, էլի։ Բայց ամեն դեպքում այն ժամանակ մի քիչ բան էր ընդունվում, ընկալվում։ Վերևից նայելու բան կար, էլի, գյուղից եկածներին։ Ոչ բոլորի մոտ, բայց ես հանձամ շատ եմ հանդիպել։ Մինչև որ այդ կարծրատիպը ես ինքս իմ ուսերին տարա եւ այսօր տեսնում եք, որ այդպես չի բոլորի նկատմամբ։